Ողջույն մեր շատ սիրելի հետևորդներ ջան, նախ ուզում եմ ի սկզբանե սկսել հարկ ու պատիվ մեր հերոսներին, ավել ոչինչ չեմ ասի, որովհետև ավել ասելու բան էլ չկա, ուշ մեզ մայրերիս, որպիսի մենք էստեղ թիկունքում լինենք մեր երեխեքի կողքին, ու երբեք ոչ մի վարկյան չթուլանանք, մենք պետք է ամուր լինենք, պարտավոր ենք հայկինը, պետք է միշտ ուշեղ լինի ու իր գործը անի թիկունքում, դրա համար, քանի որ դրամատրություն չկա ուրախ եւ զվարթ վիդեոներ նկարելու, որոշել ենք նոյիս հետ դաս անենք, ձեզ են ինչ-որ հարցով կոգնենք, մի գուցե, եթե այս պահին առաջին դասանի բալիկներ կան, ովքեր իդեպ բալիկներ չան, դուք էլ պետք է ձեր մամաներին լսեք, օգնեք, որովհետև այս պայվերությամբ մի քիչ բարդ վիճակ ամ այս մոտ, մեծերի մոտ տխուր են մեծերը, որպեսզի կարողանաք օգնեք ձեր ծնողներին, իրանք ավելի ուրախ լինեն, ամենալավ բանը ծնողի համար, որ բալիկը հանգիստ դասան, օրինակ այսօր իմ անայիտ ինձ ուրախացրել է, ու դասերը ամբողջությամբ արագայել վերջացրել է, չնայած որ մենք երկու օրա դպրոց չենք գնում, որովհետև վատ առողջ են երեխաները, հիմա դու վատ ես, քթիցը թոսկա գնում, վատ ջինկը Նույնա վատ առողջ, Անահիտս էլ երեք փորներ ցավում, բայց հիմնական պատճառը, որ այն որ մենք ստրեսի մեջ ենք, չենք քնել երկու գիշեր, այդպես չգնացին իրանք դասի։ Վաղը դասի ենք, մենք գնալու ու պետքա պատրաստվենք, նույն շատ ուզում գնա դասի, ու պետքա պատրաստվենք, երկու օրա դաս չենք արել, ու հիմա երկու օրվա դասերը միանգամից կանենք։ Սկսում ենք դասը, ինչից սկսենք, թվաց, մաթեմատիկայից, թե մայրենից, այլոց։ Այդ էս առաջինը։ Այս մաթեմատիկան է, ուրեմն սկսում ենք մաթեմատիկայից, սա նախոր դասն է, H12 և 13, դաս 7-ն է, հիմա պետք է անենք, ձեզ մոտիկից ցույց տամ, ինչ ենք անելու, ուրեմն սկզբից բանավորները կանենք, գազարագույնով նշվածները բանավորներն է, իսկ կապույտովը գրավորներն է, ինչեմ նոյի իր մատի տարակսերի վերջացնի ու սկսենք։ Պատրաստ ես, կարանք սկսենք։ Հայ, կարանք սկսենք։ Մատի տեսակը պրծնի ենքանք սրես, նոր ենք է առել, վերջ, տես ինչքան ուժող սրեցիր։ Սկսեցինք, ուրեմն, առարկաների համրանք 6-ից 10 թվերը, հաշվելու ենք 6-ից 10 թվերը։ Մենք հաջորդ խումբը հաշվիր, այս որ գույնն է։ Կանաչ։ Ապրես։ Յոթ։ Ապրես, այս որ գույնն է։ Կանաչ։ Դե հաշվի։ Ոթ։ Ապրես, այս որ գույնն է։ Դե հաշվի։ Յոթ։ Ոնց յոթ։ Յոթ։ Սա։ Ահա, յո։ Չէ, նորից հաշվի, լավ չես հաշվել։ Ինը։ Ապրես, տեսա որ ուշադիր չէիր, այս որ գույնն է։ Կանաչ։ Չէ, այս երկնքի գույնը, ապրես, դու խառնում ես երկնքի գույնը միշտ հաշվի։ Տաս։ Տասը, ասում ենք տասը, տասը։ Տասը, հատում ասում ենք տասը, չենք ասում տասը, ասում ենք տասը, հիմա այստեղից հաշվում ենք, այս որ գույնն է, կապույտ, չէ, կապույտ ես, այս մանուշակագույն, մանուշակ ծաղկները հիշի, մանուշակագույն, սկսեցինք հիմա նորից հաշվել, վեցից, վեց, վեց, յոթ, ութ, տասը, ապրես, նորից միատեք, վեց, այդ ենք հիմա անում, հաշվի, վեց, արնենք, արնենք, ինչ արնենք, ձուկ արնենք, ախ, բարև ես, տասի ավարդից հետո արնելու մասին խոսենք, հիմա դու հաշվի ինձ, վեց, դավայ, վեց, հա վեց, ուղակի ուզմա, մատիտը փոքրեն է, սրումա ջարդումա, սրումա ջարդումա, դավայ, հաշվի, վեց, հետո, Այո, ուտ, տաս։ Ասի բաց էինք ասում։ Դեղի։ Չէ, բաց էինք տասը։ Տասը։ Հիմա մենք համբերենք միջով դու մատիտը ծրես, նոր շարունակ ենք։
Դե արի մի հատ եք հաշվենք 1-ից 10-ը։ 1-ից 10-ը հաշվի, դավայ։ 5-ից 10-ը։ Հիմա առաջին բանը, որ վարձությունը արեցինք, հաշվեցինք 6-ից 10-ը թվերը։ 6, 7, 8, 9, 10-ը։ Մի հատ ենք հաշվում միասին։ 6, 6-ից ենք հաշվում։ 6, 7, 8, 9, 10-ը։ Նորից։ 6, 7, 8, 9, 10-ը։ Մի հատ էլ։ 6, 7, 8, 9, 10-ը։ Ահա, անցանք առաջ։ Գտիր 7 տարբերություն եւ ձկնիկները դարձրու միանման, տեսեք, այստեղ մենք ունենք 2 հատ տարբեր ձկնիկներ, պետք է 7 տարբերություն գտնենք եւ միանման դարձնենք, այսինքն ի՞նչ տարբերությունը, որը պակասը, ավելացնենք, որ միանման դառնա։ Հիմա դուք ուշադիր պետք է նայես, ու քեզ մատի դա պետք է զարանի համար։ Այի տեսնենք, այս ձուկիկի մոտ։ Սկսենք նայել, այս ձուկիկի մոտ ի՞նչ կա, որ այս ձուկիկի մոտ չկա, կամ այս ձուկիկի մոտ ի՞նչ կա, որ այս ձուկիկի մոտ չկա։ Արի հերթով դեմքից անցնենք։ Այս ձեկի մոտ կա, այս ուղիղը բան։ Թևիկ։ Իստեղ չկա։ Դե ավելացում։ Ապրա ես հետ մեկ տարբերություն եղավ։ Ասանք առաջ։ Ստեղ կա։ Ստեղ կա, ահա, այնտեղ չկա, ավելացնում ենք։ Ապրես։ Էլ ի՞նչ տարբերություն ես տեսնում։ Ստեղ ելոց սեցա, իստեղ սեցա։ Հա, այսինքն թեքվածա ուրիշ կերպ։ Ահա, դա ուղղեցիր, այդպես, ահա։ Ահա, ապրես, հաջորդը։ Այդ եղավ 3 տարբերություն, մենք դեռ 4 տարբերություն պետք է գտնենք։ Ստեղ 5 հատ է։ Ստեղ 5 հատ։ Ստեղ 5 հատ է, ստեղ 4 հատ։ Ապրես, ավելացու, կետիկներն ենք ավելացնում, հա։ Գեք մոտիկի սես հիստան, որ հասկանա։ Տեսնենք, ուրեմն։ 5, ահա, այստեղ էլ է 5 հատ, այսինքն 1 տարբերություն, 2 տարբերություն, 3 տարբերություն, 4 տարբերություն։ Դեռ 3 հատ էլ ունենք գտնելու համար։ Արի գտնենք, տեսնենք այն մնացած 3 հատը որտեղ է։ Ստեղ կա, ի՞նչ կա, հա, ավելացում։ Ապրես, այն ի՞նչ տարբերություն կա, ուշադիր նայ։ Ստեղ ա մոտ, այսից երկ սուրա, իսկ ծամուտ տապակա։ Ահա։ Ո՞ գրեմ տղային, մնաց մեկ հատ տարբերություն գտնես, այդ էլ գտնես, զոր կլինես ուղղակի։ Մենակ ձկի վրա։ Հա, ասես չեմ։ Որ ուշադիր նայես, կտեսնես, շատ ակնհայտ է այս տարբերությունը։ Զարմանալու առաջինը պետք է գտնեիր, հա, բա։ Բայց ամենամաներները, դժվարները գտար, այդ ամենահեշտը չես կարողանում գտնել։ Գտար։ Ապրիմ տղեն, ապրես։ Վերջ, մենք գտանք 7 տարբերություն ու ձկնիկներին դարձրեցինք միանման։ Ապրես, շարունակում ենք։ Շարունակում ենք։ Յուրաքանչյուր խմբից տեղափոխիր տարբերվողը եւ անվանիր ստացված խմբերը։ Տես, այս խմբերից ո՞րն է տարբերվում, պետք է հանենք։ Օրինակ, տես, այս գնդակը այստեղ տարբերվում է, վերել են, դրել են այս շարը, խաղալիքը։ Խաղալիքը դրել են այս օղակի մեջ, շրջանի մեջ։ Հիմա դու ինձ ասա, այս տարածքից ո՞րն է տարբերվում։ Սա արդեն տարած է, դու մի արա քո գրիչով։ Մատիտով, այստեղից ո՞րն է տարբերվում։ Սա ի՞նչ է, բալես։ Նասկիներ։ Նասկիները ի՞նչ են անում։ Հակնում են։ Սա ի՞նչ է։ Նրա շարֆը։ Հակնում են։ Հակնում են։ Հակնում են։ Սա։ Հակ գնդակ։ Ի՞նչ են անում գնդակով։ Խաղում են։ Այսինքն սրանք հակուսներ են, իսկ սա խաղալիք է։ Սա ու՞ր պետք է տանեն։ Հակնում են,
որ գնան։ Ահա, հիմա սա ուր պետք է տեղափոխենք։ Որտեղ։ Որտեղ ինչերն են։ Էս ի՞նչ է։ Խաղալիքա, չէ՞ էլի։ Ահա, տեղափոխում ենք։ Շրջան, ահա, ստեղ, էստեղ, էս մի շրջան է, ստեղ, բանա, բաց այս շրջանը։ Դրա էսի ջնջում։ Ահա, այտենց չեն ջնջում, ռետինով է ջնջում, ռետինով ջնջում։ Ցակուկ, ռետինով։ Լավ, հիմա, էստեղից ո՞րն է տարբերվում։ Էս։ Ինչա։ Ահա, սա ինչա։ Սպասկա, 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 սա ինչա։ Պարավոզ։ Պարավոզով ինչ են անում։ Ջիջունի։ Ինչ են խաղում են, չէ՞, էլի։ Այսինքն ուր ենք տանում։ Հա։ Այսինքն ինչ են անում, պարավոզը ուր ենք տանում։ Պարավոզը։ Որտեղ խաղալիքներն են, որտեղ են խաղալիքները, հիշում ես։ Այստեղ։ Ահա, դետալ է մյուս շրջանի մեջ, որտեղ դատար կա։ Կա։ Ահա, ահա։ Դե հիմա հերթով ինձ ասում ենք, սրանք ինչեր են։ Գրենական պիտիկներ, ապրես, սրանք ինչեր էին։ Շարֆեր։ Չէ, ի՞նչ ենք սանում, հակնում էինք, չէ, իսկ ի՞նչ են, որ հակնում են, ի՞նչ են ասում դրանց, հակուստներ, ապրես, սա ի՞նչ է, սպասկ, սնվում են սպասկով, ա, ոգտագործում են, ուտելիս են ոգտագործում սպասկը, իսկ սրանք, գլուններ։ Է, ինչեր էինք տեղափոխել այստեղ։ Խաղալիքներ։ Այսինքն այստեղ խաղալիքներն են։ Հիմա մի հատ նորից ենք կրկնում։ Գրենական պիտուկներ, այստեղ շորեր։ Հակուստներ, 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 այստեղ սպասկ եւ խաղալիքներ։ Այստեղ ինչ ավիրած։ Մտովի պատկերացրու 4-րդ խումբը, հերացու տարբերվողը եւ անվանի ստացված նոր խումբը, քանի եղանակով դա կարող է սանել։ Փոքր սա չհասկացա։ Հիմա ես սա չհասկացա, Նախնի ջան։ Մտովի պատկերացրու 4-րդ խումբը։ 4-րդ 4-րդ խումբը, հա։ Պատկերացրեցինք։ Մտովին մենք պատկերացնենք, հա։ Չհասկացա։ Մի հատ սիրա պատասխանը ինձ գրեք։ Ես էլ կարող եմ ինչ-որ բան չհասկանալ ու ես թվում է լիք ծնողներ կարող են չհասկանալ։ Պսուր գրեք ձեր տարբերակը։ Հատասական համանաբար դպրոցում բացատրել եմ։ Այս նոր գրքերում իսկապես եմ ասում, ես բաներ ագրած, որ չես հասկանում։ Անցանք առաջ։ Նոյ հաշվի շրջանները, ուղիղները, ուղանկյունները։ Արեք, հիմա այստեղ շրջաններն ենք հաշվում, քանի շրջան կա։ Սոնեկ։ Էյ, ինչ ես հաշվի, 2, 3։ Լավ, հիմա լուրջ հաշվի, քանի շրջան կա։ Երեք։ Այո, հաշվի մատիկը վրան դնելով հաշվի։ 7 ապրես։ Տեսար։ Հիմա ուղիղները հաշվի։ 6 Սա ուղիղ է։ Ապրես, օրի, ես ինքան շուտ հաշվեցի, 1 2 3 1 2 3 4 5 6 Ինձանից 1 2 3 4 Սա հաշվի, քանի ուղանկյուն կա։ 3 Հզոր, հզոր, հզոր։ Մենի մի տատոների։ Հիմա գործնական աշխատանք, հաշվեցողիկներ թանի իմ տղա։ Ուրա։ Քո հայտակի մեջը։ Եվ այսպես, մեր ուրեմն հաջորդ վարժությունը գործնական աշխատանք է, հաշվեցողիկներով պատրաստիր տրված պատկերները։ Տղես, նայ ինչ հետաքրքիր է, այսմա այս պատկերները, այս ի՞նչ է կոչվում։ Երեգուլի, երեգուզի, երանգյուն։ Ուղանկյուն, ուղիղ անկյուն, այսինքն ուղանկյուն։ Հիմա պատրաստի գիշ-գիշ ձայներ հանելու, փոխարեն կխնդրեմ պատրաստես առաջինը երանգյուն եւ ի՞նչ գույն է երանգյունը այստեղ։ Ուղանկյուն։ Երանգյունը ի՞նչ գույն է։ Կապույտ։ Տղայս, դու կարող ես դալտանիզմ ունես, էս ու էս խառնում ես, գիտես, լուրջ եմ հարցնում, սա ի՞նչ գույն է։ Խոտի գույնը պետք է հիշես։ Կախ։ Լավ։ Կախի։ Կախի չէ, խոտի։ Լավ, դե լրջացի, խոտի գույնը ի՞նչ գույն է։ Կանաչ։ Ապրես, դե հիմա կանաչ հաշվեցողիկներով, կապույտը երկինքն է, կանաչ հաշվեցողիկներով պատրաստի երանգյուն։ Քանի հաշվեցողիկ այստեղ օգտագործել։ 3 Ապրես, 3 Ապրես, հիմա պատրաստում ենք սա ինչ է։ Քաղույց։ Սա ինչ է, բայց ի՞նչ պատկեր է, ապրես։ Քանի հաշվեցողի կա օգտագործվել։ Ապրես։
հիշում ենք, որ մենք մանկապարտեզ չեն գրանցել, ոչ մուսուլմանական հասարակություն չեն գրանցել, մեզ համար առասարակ քաշվելը, գույները սրանք լրիվ նոր բաներ են ու այդպես։ Սա ինչ է, հիշում ենք, սա ինչ դժվար է հիշում, սա ինչա կոչվում սրան։ Ուղղանկյուն։ Ապրես, ու ինչ գույն է ուղղանկյունը։ Մենք չունենք այդ գույնը։ Մաշկագույն։ Մաշկագույն։ Կարո՞ղ է մաշկագույն։ Կարմիրա։ Բաց կարմիրա, հա, մաշկագույնը ճիշտ ես ասում, բայց կարող ենք որ գույնը օգտագործել։ Դու գազարագույնը օգտագործեցիր, հա, որպես մաշկագույնին մոտ։ Լավ, դե քանի է հաշվի ձողի կա, հաշվի տեսնենք։ Բայց ի՞նչ մաշկագույն։ Բաց։ Չէ։ Բաց։ Հա, դուք ինձանից ճիշտ ես հաշվում։ Ապրես ընդամ, ապրես, շատ ապրես, դու շատ ուժեղ ես, ես շատ ոհ եմ քեզանից ու բայց կարող ես ճիշտ։ Հերիքի կարծում եմ, չէ, հերիքի ուրիշ գույն կդնես, այդ գույնը այդքան էլ կարևոր չէ, ես պահին ես կարևորը որ հերիքի ես։ Դե չկործնես հաշվի ձողիկները, ցավ տանեմ որ։ Կորտնական աշխատանքը արդեն արեցինք, վերջացրեցինք, հիմա ապրիմ տղեն։ Դե այս քանդի հավաքի, դե կնգնի կկորի։ Արդեն դու հավարությունը արել ես, վերջացրել ես, արա քանդի հավաքի, որ անցնենք մյուսին։ Անցանք առաջ։ Լեզից լեզի։ Նոյա թիվա սարքել, որ թիվն է։ Չգիտես, չէ։ Ո՞վ է քեզ ասել դրա մասին, Կուլիկը։ Դու որտեղ ես, դու պետք է TV-ի իմանաս, Կուլիկան։ Դա անցանք առաջ, տղես։ Հիմա նա ինչ հետաքրքիր բան է ասում, ասում է՝ յուրաքանչյուր առարկայի նման առարկա շրջակա միջավայրից ասա։ Օրինակ սրան ի՞նչ կա նման, հələ ուշադիր նայ, մեր տանը դրա նման, էսի ի՞նչ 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 կա նման, գլանի նման ի՞նչ կա։ Էդ ի՞նչ է, ուրը։ Ալապի։ Ինչ? Ալապի։ Լավ, դե մի, լոջացի։ Ալապ։ Ապակու նման չէ, ձևի նման, որ գլանի պես լինի։ Սենց ի՞նչ կա, օրինակ, սա ինչի նման է։ Լե ուշադիր նայ, բանես։ Էդ ի՞նչ է։ Բանկա։ Ճիշտ է։ Ճիշտ է, օրեւս բանկան։ Իսկ գունդի նման ի՞նչ կա, գունդ որ լինի։ Նո գունդ, ուրը։ Ուրը։ Ես, էսի գունդա։ Հա, էսի շրջանա, գունդ չի, գունդ առաջա գնդակն է լինում, էլի կլորը։ Հա, բայց կլորը։ Հա, կլորը, ճիշտ ես ասում, չունենք մենք էստեղ, նման ունենք մի քիչ, բայց գնդակի նման չունենք։ Ճիշտ ես, բուրգի նման ինչ ունենք, հենց էս սենց բուրգի նման բան ունենք։ Չասես, ես կա։ Չէ, ես էլ եմ մանգալի, ես էլ չեմ էլ տեսել։ Մոտավոր կարող եմ պատկերացնել ինչ է կարա բուրգի պես։ Որը արելուս։ Տղես, ես էլ էի այդ տեսել, գիտես, ինչ հրաշք ես դու, խելացիս, ես էլ էի այդ տեսել, ապրես, հա, անեմանա։ Իսկ կոն ունենք, կոնաձև, կոնը ինչ ունենք մենք սենց, ինչ էինք ուտում ամառը սենց սրանման, կոնի պես ինչ, սարը որ ուտում ենք, պապայի սիրած։ Հիմա որ կա։ Հիմա չէ, որ ուտում էինք, կոն պաղպաղակն է, չես հիշում սենց։ Ոն բաները։ Չէր է, այն կանֆետները։ Այն ռոլերից։ Ռոլերը ճիշտ է վերջին անգամ։ Այստեղ մենք չունենք կոնի նման ոչինչ։ Կոն չունենք, լավ, անցնենք առաջ։ Նախ, բազիր, թե ինչ գույն կունենա պատկերների յուրաքանչյուրը նշված հերթականությամբ գունավորելու դեպքում, ապա գունավորիր դրանք։ Դե այստեղ ես, հիմա այստեղ հերթականությունն եմ ես տալիս։ Էս ինչ գույն է։ Եդե խարմեցիր նորմ։ Տերևի գույնը, հետո գալիսավոր գույնը։ Հետո։ Հիմա որ սա կանաչ է ու եռանկյունը, հաջորդ ինչ գույն պետք է լինի։ Դա կուգեստեր նայ։ Սա կանաչ է, հաջորդ գույնը։ Չէ դե նայ, սենց է հերթականությունը։ Դեղի։ Ինչ գույն կլինի։ Դեղի։ Դեղի։ Դեղի ի՞նչ է սա։ Սա ի՞նչ է։ Քարակուսի, դեղին քարակուսի, հետո։ Դու մի քիչ որ չներջացավ, չեմ կարող շարունակել։ Այո, հետո։ Կարմիրից հետո որն է գալիս։ Ես էլ եմ ասում։ Էստեղ պետք է նայես։ Ես ինչ գույն է։ Խոտի գույնը որն է։ Անաչ։ Ապրես, սա աստղ, աստղը։ Ապրես, իսկ հետո օվալի։ Օվալ։ Ապրես, դե հիմա բոլորը ներքի արա։
է հիսա մամային ասել, որ բրձել եմ ու կամ, սպասիք, հեսայիկա, շատ արա։ Վերջ ներկեց, ուղակի կարմիր մատիտը կորձել էր, տեղը գազարագույն արեց, չնայց որ հազարը կարմիր մատիտ ունի, բայց ոչինչ, հիմա շարունակում ենք մասնիկներ անել, արդեն մենք սկսում ենք երկու թվի մասնիկները ներկել, գծել, տեսեք, անցնում ենք, տեսեք արդեն մասնիկները, քանի որ գրքի մեջ մասնիկների քանակը քիչ է, մենք նաև ունենք տետր, որ վերցրել ենք առանցին, և մասնիկներ են գծում, այստեղ մեկ մասնիկն է, այստեղ նույն ներկել, չգիտեմ ինչի, բայց հիմա այստեղ կանի, ու այդ նույն մասնիկներից այստեղ էլ կտամ երկու ական գծով հանելու։ Այդպես սկսեցինք։ Ես ինձ է տինա։ Իմ ասերի իմ առանցովի հիտուր է։ Եպե, սամում այն հարցնեմ երբ հապերելու տարաշ, ու կամ, երկու ռոպե է տեվելու, ես այնքը, ընդամեն է երկու ռոպե։ Ամուր այմը։ Ինքը մի քիչ արդեն հոգնեց, մասնիկները ամենահոգնեցուցիչը եւ ամենաբարձն է։ Բայց հաց հացրեց ուտի մի հատ, սպասիկ։ Մամա ջան։ Դավայ զորս։ Հայր աշք ես ուղակի, այս մասնիկը ամենալավն արեցիր, ապրես։ Սրտիկ նկարել շատ է սիրում, երևի դրա համար լավ ստացա։ Ապրես իմտա։ Վերջացրեցինք մենք մեր մաթեմատիկան։ Հիմա կանցնենք արդեն Այդենարանին։ Սա մենք անում ենք, հա։ Սա մենք անում ենք երեկվա դասերը, որտեղ չեն կարել, ու եթե այսօր առողջությունը ների ոտք, մենք կանենք նաև այսօր բանը, որ վաղը պետի գնացվի, բայց դպրոց գնալու հարցը նորից ինչ-որ հարցական է, մեզ մոտ վաղը կերևա։ Իսկ հիմա շարունակում ենք Այբենանանի դասը անելը, մենց այսօր երեք հանձնարարված են եղել 10-րդը, հավանաբար ասել մայրիկը սարքում է ճաշ, նորից ենք խոսում, նորից մայրիկը պատրաստում է նախաճաշ, հա, արի մատիկը դիր, տեսնենք ով է մնով որ մեկնա մայրիկը, մատիկով ցույց տուր, մենք հիմա ինչ ենք ասում, նախադասություն, չէ, մամ հրախոս ընդեր դիր, հա, հիմա կտենեմ, հիմա բացատրեմ մի հատ, հա, տեսեք, այստեղ նախադասությունն ենք ասում ընդհանուր, իսկ այստեղ մենք նախադասությունը արդեն մասնիկների ենք բաժանում, բառերի ենք բաժանում, հա, սկսեցինք, այդպես ան շնորհքա, ոտքը դիչաց, հիմա ինչ ենք տեսնում, արի մի հատ կենտրոնացի, իմ բալա, ինչ ես տեսնում ես նկարում։ Տեսնում եմ բալա ոչ մի վար, որ դա
բանջ ունեմ։ Դե այո, ասա, մատի գիտի։ Ես ունեմ բանջ, ես ունեմ։ Դե ինչ է, տեսնում եմ։ Բայց մենք հիմա պետք է մի հատ պատմենք, հա։ Էստեղ ի՞նչ պատկեր է։ Էդու դրանից ջուրքում ես։ Ծովերական բանավարիքների համար։ Դասի ընթացքում ջուր, տուալետ, ուտել, ցանկացած բաղմունք ուզել, բացի դասից։ Ուրեմն մենք էստեղ տեսնում ենք պատկեր, հետևյալ պատկերը, մայրիկը նախաճաշ է պատրաստում առավոտյան, հա։ Էստեղ, տես, էստեղ մենք մի բառ պետք է տեղադրենք, այսինքն առավոտ է մայրիկը պատրաստում է, հա։ Առավոտ է մայրիկը պատրաստում է։ Հիմա մայրիկը ի՞նչ է պատրաստում։ Հաց։ Իսկ ի՞նչ է սեղանին դրված։ Հաց։ Ինչ, կարի թվարկենք, ինչ կա սեղանին։ Կալբաս։ Կալբասը մեր երշիկն է հայերեն։ Երշիկը, երշիկը։ Կարծիքիր, հաց։ Ինչ է լցնում մայրիկը։ Թեյ է լցնում։ Ապսնես։ Այո։ Պանիր։ Սա ինչ է, կարակ, մեղր։ Պանիր, հաց, շաքարավազ, երշիկ, կատվիկերը։ Իսկ պատուհանից ինչ է երևում, աշուն է, տեսնում ես, այո, աշուն է, ծառերը արդեն պտուղով են, այո, այդ ծառն է երևում։ Իսկ հիմա արի հերթով անցնենք այստեղ, սա ինչ է։ Հայ։ Կարակ։ Ապրես։ Բուրի։ Երշիկ։ Մեղո։ Բարձրաձայն ավելի վստահ հասա։ Բաժակ։ Հավկիտ։ Հա, հավկիկ։ Հավկիկ։ Հավկիտ։ Սա ի՞նչ է։ Պատարոխո։ Սա որ թեյի մեջ են ուտում, ի՞նչն է։ Շաքար։ Շաքարավազ։ Ահա, սա թեյնիկ։ Թեյնիկ։ Սա։ Նակ, տալ, պապսել, պտալ։ Հիմա արի պետք է նաս։ Իսկ մենք ավիճին։ Բայց ծառում ես էդ էդը թավեսնա։ Գիտե։ Իսյալին, մոտը դրսից մնացել հավանաբար ներկել են, դու պետք է ներկես, ահա։ Էստեղ մենք ներկում ենք, սա ի՞նչ է։ Տեսեք։ Բայց ի՞նչ է կարող։ Ի՞նչ եմ տալիս նոր։ Կոխի։ Լիքերով չես։ Ես էսի քեսի կարողանում անել։ Գիտեմ որ կարողանում ես անել, բայց սա ի՞նչ է։ Երեխաները թղթեն ավակ են դրել գետակի վրա, իսկ գիտես այդ երգը։ Պատրաստեց փոքրիկ տղան մի թղթե փոքրիկ նավակ, ու դրեց նավակը նա գետակի ալիքների վրա։ Իմ փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, կչի կհասնես արդյոք ծովին կապուտակ, փոքրիկ նավակ։ Ներկում ենք հետո, որ արդեն մասնիկները գցենք։ Ինչ մասնիկներ։ Այս ալիքները, կներես, ալիքները, տեսեք, ալիքները համապատասխանում է։ Ալիքները համապատասխանում է երկուսի ալիքներին, հա, այդպես զուգահեռաբար կապում ենք մայրենին մաթեմատիկայի հետ։ Սրի մաթիտն է, դու շարունակի ներկել։ Տեսեք, ներկեց արդեն, հիմա պետք է գցի։ Դավայ գցի սրտիկս։ Ինչո՞ւ։ Այս գետիկներով գցի ու շարունակի ալիքներ անել։ Մատի դուտ ճիշտ բռնի մալև։ Դժվար է այս մասը։ Ոչինչ, ամեն ինչն է դժվար է, բայց պետք է անենք, շարունակես այդպես առանց գետիկ։ Դες այդպես պետք է շարունակես արվես։ Այդ փոքր ալիքներն է, այս մեծ ալիքներն է, սա լայն ալիքներ են ավելի, ու մեջտեղով գիծ պետք է գնա։ Վերջ, ես այդքան շատ չեմ խոսում իրա վրա այսպես բաների համար, ժամանակի ընթացքում ձեռքը կբացվի։ Ինչ է։ Չէ, շատ սիրուն է ամեն բան, էլի որ ծմրծումա դետերը դայի ասում։ Այսպես, մենք վերջացեցինք երեքվա դասերը, հիմա կճշտենք այսօրվա դասերն էլ եւ եթե նոր ցանկություն ունեն, այսօր կան ինք դասերը։ Ես համերեքվանն եմ առանձնելին։ Պես սա կթողնենք ու մաս երկուս կանենք։ Իսկ դուք շտապեք ձեր դասերն անելու, որպեսզի ուրախացնեք այս դժվար օրերին ձեր մայրիկներին, հոգսը թեթևացնեք, այդպես ու գրեք տեսնեմ ձեր դասն էլա նույնը, թե չէ։